Ովքեր են պատասխան տալու սրա համար, պատերազմի ընթացքում հայկական հոպը ոչնչացրել է մեր իսկ սեփական 4 ինքնաթիռ և 1 ուղաթիռ մանրամասներ։ Պատերազմի ընթացքում հայկական հոպը ոչնչացրել է սեփական 4 ինքնաթիռ և 1 ուղաթիռ, այս մասին հայտնել է ռազմավարությունների և տեխնոլոգիաների վերլուծության կենտրոնի Փոթորիկ Կովկասում հետազոտության համահեղինակ ռազմական փորձագետ Ռուսլան Պուխովը։ Ըստ նրա, Ադրբեջանի հաջողությունը կապված էր նաև հայկական կողմի այսպիսի անկազմակերպվածության հետ, ինչ վերաբերում է ԱԹՍ-ներին, ապա հետազոտության հեղինակները նշում են, որ 2020 թվականի աշնանը Ղարաբաղում սկսած 44-օրյա պատերազմում Ադրբեջանի հաղթանակի ապահովման հարցում ԱԹՍ-ների վճռորոշ դերակատարության մասին հայտարարությունները միֆ են։ Ռազմավարությունների և տեխնոլոգիաների վերլուծության կենտրոնը փաստում է, որ հարկ չկա այս մեկ կարճատև պատերազմի արդյունքը դիտարկել որպես հստակազդակ, որը կարող է վկայել ԱԹՍ-ների անգերազանցելիության մասին ցամաքային համակարգերի և զրահատեխնիկայի նկատմամբ։ Իսկ ովքեր են պատասխան տալու նրա համար, որ պատերազմի ընթացքում հայկական հոպը ոչնչացրել է մեր իսկ սեփական 4 ինքնաթիռ և 1 ուղաթիռ։ Ոստիկանները հայտնաբերել են զոհված զինվորների ծնողներից խոշոր գումարներ հափշտակողին, բացառիկ մանրամասներ։ Մարտի 19-ին ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության պետ Արթուր Մկրչյանի, ոստիկանության Մարտունու բաժնի պետ Ստեփան Հակոբյանի, ոստիկանության Շենգավիթի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողները բաժնի պետ Կարեն Բունիաթյանի գլխավորությամբ Երևանում իրականացրել են հատուկ օպերացիա, որի շրջանակում վնասազերծել և ոստիկանության Մարտունու բաժին բերմանը ենթարկվել մի քաղաքացի, որի շրջանակում վնասազերծվել և ոստիկանության Մարտունու բաժինը բերմանը ենթարկվել մի քաղաքացի, ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, այդ քաղաքացին Սյունիքի մարզի բնակիչ 41-ամյա Մարտին Հակոբջանյանն է, ով հետախուզման մեջ էր ՀՀ քրեական օրենսգրքի 178-րդ հոդվացի 2-րդ մասի, 2-րդ և 5-րդ կետերի հատկանիշներով։ Նրա նկատմամբ նշված քրեական գործը հարուցված է եղել ՀՀ ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում և դատարանի որոշմամբ նրա նկատմամբ խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Գագիկ Շամշյանի տեղեկություններով ոստիկանները Մ. Հակոբջանյանին հայտնաբերել են Շենգավիթ վարչական շրջանի ներքին Չարբախի հասցեներից մեկում գործող Ծիրանի ռեստորանային համալիրի տարածքից։ Պարզվել է, որ նա 2021 թվականին փետրվար մարտ-ապրիլ ամիսներին, 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի Հանրապետության կողմից Արցախի Հանրապետության դեմ սանձազերծած պատերազմի ժամանակ Գեղարքունիքի մարզի Մարտունի, Երևան, Աբովյան և Մասիս քաղաքների վարչական շրջաններում անհայտ կորած ժամկետային զինծառայողների հարազատներին խափայությամբ մոլորության մեջ է գցել և հավաստիացրել, որ նրանց զինվորները զոհված չեն և գտնվում են գերության մեջ Բաքվի բանտերում։ Ճիվաղը մի քանի զինծառայողների հարազատների էլ համոզել է, որ իրենց որդիները գտնվում են Բաքվի քաղաքացիական հիվանդանոցներում և ինքը Ադրբեջանում իր ընկերական կապերը օգտագործելով կարող է գերության մեջ գտնվող զինվորներին տեղափոխել Վրաստան կամ Ռուսաստանի Դաշնություն, որտեղից էլ Հայաստան։ Տականքն այդ կերպ կաշառք ստանալու պատրվակով խարդախությամբ գումար հափշտակելու դիտավորությամբ պահանջել և բանկային փոխանցման միջոցով անհայտ կորած ժամկետային զինծառայողների ծնողներից և հարազատներից ստացել է առանձնապես խոշոր չափի գումար։ Գագիկ Շամշյանի տեղեկություններով այն կազմում է 1.5 միլիոն ՀՀ դրամից ավել։ Ոստիկաններն ունեն կասկածներ, որ հնարավոր է սրբապիղծը այլ զոհված հարազատների էլ է խաբել։ Խրախուսող հանգամանք չի, որտեղ եթե խրախուսող լներ, այդ բաները կշատանային, ընկերությունները կշատանային։ Ես մենք կարծում ենք, որ այս պարագայում պետական քաղաքականությունը ավելի շատ պետք է ուղված լինի ոլորտում զբաղվածության աճի խրախուսմանը, ինչն էլ իրա հերթին լրացուցիչ հարցերը բերում էլի, իսկ ինչու այդ բաները չկան, այսինքն այդ մասնագետները ինչու չեն առաջանում։ Իրականում տենց քանակական վելուծություն չունենք արած, որ տենց թվերով պատասխանենք, բայց մեր աշխատանքային փորձը, գործընկերների արձագանքները, համայնքի գործընկերների արձագանքներն ու դիտողությունները թույլ են տալիս առանձնացնել մի քանի, այսպես ասած, խոցելի կետեր։ Ես կթվեմ է դրանք ոչ ըստ կարևորության հերթականության, կաշխատեմ ավելի շուտ ըստ կարևորության, բայց ամեն դեպքում օրինակ, առաջին ամենաշատ պատահող պատճառներից, թե օրինակ ինչու դուք գրասենյակ չեք բացում Արցախում, ինչու՞ է, որ դե համապատասխան կոնտինգենտ չկա, եթե նույնիսկ ցանկացողներ կան, օրինակ անգլերենի իմացությունը շատ վատ վիճակում է։
Բոլոր ընկերությունների համար այս հմտությունը կարելի ասել պարտադիր է ու սա շատ մեծ խոչընդոտ է հանդիսանում թե կրթական պրոցես կազմակերպելու տեսանկյունից, թե աշխատանքային պրոցես կազմակերպելու տեսանկյունից։ Երկրորդը, այդ STEM կրթության, այսինքն այդ ԳՏՃՄ կրթության թույլ վիճակն է։ Օրինակ, մենք անցյալ տարի, ես նայել եմ անցյալ տարվա բնագիտական առարկաների օլիմպիադաների մասնակիցների թիվը եւ ոնց որ կառուցվածքը, թե մենք փաստորեն հանրապետական օլիմպիադայի, օրինակ մաթեմատիկայի, ֆիզիկայի առարկայից 2021 թվականին չունենք ընդհանրապես։ Ոչ մի դասարանում։ Երրորդը, որ էլի ընկերությունները շատ հաճախ նշում են, այդ ենթակառուցվածքներն են։ Մասնավորապես հեռահաղորդակցության ենթակառուցվածքները։ Բացի հեռահաղորդակցության ենթակառուցվածքներից, պատերազմից հետո շատ ավելի ակտուալ է դարձել այդ տրանսպորտային ենթակառուցվածքը։ Գաղտնիք չի, որ այդ ընկերությունները կամ գործատուները, որոնք որ գրասենյակներ են բացում կամ նույնիսկ վարձու աշխատողներ են գտնում տարբեր մարզերում, այդ գնալ գալը շատ կարևոր հանգամանք է, ու այդ դրա հարմարությունը, հեշտությունը, իսկ այս մեր պարագայում այդ դրա բացակայությունը շատ էական ազդում է։ Մյուս բանը, որ էլի անհրաժեշտ եմ համարում նշել, դա ընդհանրապես մեր քիչ հետո կխոսեմ արդեն մեր նախարարության կողմից իրականացվող ծրագրի մասին, բայց առաջ ընկնելով ասեմ, որ այդ թույլ կողմերից է, որ մեր այդ գերատեսչության, ճիշտ կլինի ասել, աշխատակազմը չունի համապատասխան կառավարչական հմտություններ այս մակարդակի նման բյուջեով ծրագրեր իրականացնելու։ Ես հիշում եմ գործընկերների հետ պատգամավորների ազգային ժողովում, որ հանդիպում էինք, սենց հարցեր, բա մենք ինչ կարող ենք անել, կարող ենք օրինակ բյուջեում այդ տողը մեծացնել,